իսկապես այս 10 ամիսների ընթացումը մի տեսակ ինքնատիպ կարոտ է առաջացրել մոտս առ դահլիճ խորհրդարանական եւ հարգարժան ներկաներ եւ նաեւ նոր դեմքեր, որոնց նկատմամբ մեծ հարգանք ունեմ։ Եվ այս 10 ամիսները ինձ մոռացության չմատնեցին։ Հանճարեղ Ջիվանու Խելքի Աշեցեքի տողերը, ի դեպ պարոն Շարմազանով, Խելքի Աշեցեք ստեղծագործությունն էլ ավելի տարեցե, քան ձեր նշած մեր հարևան պետությունը։ 120 տարի առաջ Հանճարեղ Ջիվանին ասում է, որ ուրացողը խիղճ չունի ամենևին, չզգալով սպիտակ, ասում է սևին, գույրը չտեսնելով լույսը արևին, աշխատում է ստել, Խելքի Աշեցեք։ Սա իմ ջայլուց։